Տենում է ավարտին իմ ճանապարհորդությունը այստեղ, Վիետնամում։ Այսօրվա ընթացքում կայցելեմ բոլոր այն վայրերը, որոնք չեմ հասցրել տեսնել մայրաքաղաք Հանոյում։ Յուրաքանչյուր օր հարյուրավոր, հազարավոր զբոսաշրջիկներ այստեղ Վիետնամի մայրաքաղաքում այցելում են հենց այն վայրը, որտեղ էլ հենց հիմա գտնվում եմ։ Վարդան Սարգսյան, ամենաճամփորդասեր մարդկանցից մեկը։ Ես մի տաճարում եմ, որն էլ անվանվում է գրականության տաճար։ Գրականության տաճարը Վիետնամի մայրաքաղաքի այցեքարտերից մեկն է։ Բացի այն, որ այստեղ կտեսնեք անհավանական գեղեցկության արձաններ և շինություններ, այս վայրի պատմությունը կօգնի ավելի մոտ ծանոթանալ ոչ միայն Հանոյի, այլ նաև ողջ Վիետնամի հետ։ Իդեպ հենց այս վայրն է պատկերված 10,000 դոնգ թղթադրամի վրա։ Թագավոր Նան Թոնգ Լիի հրամանով Նինջամ համայնքում 1076 թվականին կառուցվում է առաջին ուսումնական հաստատությունը, որն էլ անվանվում է Կուոխտիժամ։ Այս հաստատությունը համարվում է Վիետնամի առաջին համալսարանը։ Ժամանակին հենց այստեղ են ուսում ստացել թագավորական ընտանիքի երեխաներն ու ֆեոդալական ազնվականները։ Իսկ 1225-ից 1400 թվականներին, Չան դինաստիայի ղեկավարման տարիներին, այս հաստատությունը վերանվանվել է Վիեն Կուոկ Խոկ, ինչ էլ վիետնամերենից թարգմանվում է պետական ուսման հաստատություն։ Ուսման համար այդ ժամանակահատվածում սկսեցին ընդունել գերազանցիկների, արդեն այլ դասերի։ Այստեղ ուսուցանվելու համար հարկավոր էր քննություն հանձնել մարզային ուսումնական հաստատություններում և կրթություն նախարարության կողմից կազմակերպված մի շարք մրցույթներում։ Այստեղ սովորողներին պատրաստում են 3 տարին 1 անգամ անցկացվող քննություններին, որոնք հանձնողները հնարավորություն էին ստանում արժանանալ գիտական աստիճանների և պետական պաշտոնների։ Ուսումը տևում էր 3-ից 7 տարի, որի ընթացքում ուսանողները հիմնականում լսում էին դասախոսություններ և դասընթացներ գրականության մասին։ Այս դպրոցում բացառապես սովորում էին Վիետնամի մտավորականության ներկայացուցիչները։ Այսօր այս համալսարանը ամբողջովին վերանորոգվել է։ Այն գտնվում է նույն վայրում, որտեղ և եղել է տարիներ առաջ։ Մինչ այսօր այստեղ կազմակերպում են տարբեր մշակութային իրադարձություններ։ Կը պաշտպանում են 2 առյուծները, որոնք չեն թողնում, որպեսզի չարը մտնի ներս։ Ավանդույթի համաձայն, այստեղ վիետնամացիք գալիս են նոր տարվա առաջին օրերին, որպեսի ծխեն փայտիկները ի պատիվ հնագույն համալսարանի նշանավոր ուսանողների, նրանցից խնդրելով ուսման և աշխատանքի մեջ պաշտպանություն և օժանդակություն։ Եվ ահա հենց իմ ներկայության րոպեներին ականատես եմ լինում նման աղոթքի, որին հետևել չափազանց հետաքրքիր է։ Իդեպ մինչ տաճար մտնելը, այցելուներից շատերը ցանկանում են դիպչել քարե կրեաների գլուխներին։ Ենթադրվում է, որ նման քայլը բերում է հաջողություն։ 1482 թվականին Լեթան Թոնգի հրամանով տաճարում կանգնեցվեցին քարե սյուներ, որոնց վրա փորագրվեցին 3 տարին 1 անցկացվող պետական քնությունների դափնեկիրների անուններն ու ծննդյան վայրերը։ 1442 թվականից մինչև 1779-ը անցկացվեցին նման 124 քնություն, սակայն գրականության տաճարում պահպանվել են միայն 82 ցուցանակ։ Ցուցանակները տեղադրված են քարե գանգերի վրա, որն էլ խորհրդանշում է ազգային արժեքների հավերժականությունը։ Այդ գրությունները պահպանում են յուրաքանչյուր պետական քննությունների պատմությունը, քանի որ դրանք կազմվել են մշակույթի ակնառու գործիչների կողմից։ Դրանք իրենցից ներկայացնում են բարձր մշակութային արժեք։ Չմոռանամ նշել, դրանք գրված են խան լեզվով, երկտող հանգավորված բանաստեղծության ոճով, որը այն ժամանակ շատ տարածված էր։ Այդ գրությունների հեղինակները շատ հայտնի գործիչներ էին գրականության, պատմության և փիլիսոփայության ոլորտում։ Շարունակելով ճանապարհորդությունս Հանոյում, շտապում եմ տեսնել ամենահին քրիստոնեական եկեղեցին։ Հաճախ այստեղ վիետնամացիք այն անվանում են Մեծ Եկեղեցի։ Եկեղեցին օծվել է 1886 թվականին, Սուրբ Ծննդյան գիշերը։
Որս տեսնում եմ մարդկանց վրա սպիտակ կտոր, դա նշանակում է այս պահին սկո արարողություն է այստեղ։ Այո, հաճախ թաղման օրը վիետնամացիք հենց այստեղ են բերում մահացած բարեկամի դին։ Եկեղեցում դուք կարող եք տեսնել եզակի վիտրաժներ։ Իսկ կառուցել են եկեղեցին ֆրանսիացիները։ Իդեպ այն առաջինն է կառուցված ֆրանսիացիների իշխանության տարիներին։ Շինարարության նախաձեռնողը ֆրանսիայի միսիոներ Փոլ Ֆրանսուա Պուգինիերն էր, որն էլ իրավունք էր ստացել կառավարելու ֆրանսիայի գաղութը։ Վիետնամի ազատագրումից հետո սկսվում է կաթոլիկ եկեղեցու հետապնդումը, իսկ քահանաներին ձերբակալում են։ Նոր իշխանությունները արգրավում են եկեղեցու ողջ գույքը։ Եկեղեցին փակ էր մինչ 1990 թվական։ Այստեղ յուրաքանչյուր կիրակի կազմակերպում է պատարակ, այնպես որ վստահ կարող եմ նշել, որ սա շատ կարևոր և հետաքրքիր վայր է ինձ համար այստեղ Հանոյում։ Վիետնամը բավականին էժան երկիր է հանգստի, ապրելու և գնումներ կատարելու համար։ Հենց դրա համար էլ շատ զբոսաշրջիկներ այս երկրից վերադառնալիս իրենց հետ բերում են տարբեր հուշանվերներ և կենցաղային պարագաներ։ Այդ նվերներից մեկն էլ վիետնամական մետաքսն է, որը շատ են սիրում գնել օտարերկրացիները։ Մեզ մոտ Հայաստանում մետաքսի արտադրանքը բավականին թանկարժ է, և այսօր ես գտնվելով Վիետնամում կայցելեմ տեղի գործարաններից մեկը, հասկանալու համար, ինչպես են այդ մետաքսը այստեղ Վիետնամում մշակում։ Դե ինչ, այս պահին ես Հանոյից ոչ այդքան հեռու գտնվող գյուղերից մեկում եմ, որտեղ էլ կցանոթանամ վիետնամական մետաքսին։ Այո, այստեղ ինձ խոստացել են ցուցադրել մետաքսի մշակման ամբողջ պրոցեսը։ Շտապում եմ ներս։ Ողջույն։ Ողջույն։ Ան Վարդան։ Շնորհակալ եմ, որ համաձայնեցիք ներկայացնել ինձ այն ամենի, ինչ հիմա մենք կտեսնենք հեռուստատողների հետ միասին։ Եկեք միանգամից սկսենք, ես նախ տեղեկացա, որ թրթուրներ այստեղ չենք տեսնի։ Այո, այստեղ թրթուրներին չեք տեսնի, դրանք այստեղից հեռվում գտնվող գյուղերում են։ Սրանք թրթուրի բոժոժներն են, որոնք պահում ենք այստեղ զբոսաշրջիկներին ցույց տալու համար։ Թիթեռները ձվադրում են շերամի սերմ, որից զարգանում է թրթուրը, որը խոպոպում է բոժոժը, վերափոխվելով հարսնյակի։ Վերջինս էլ բոժոժի պատի անցկով ազատվում է դրանից։ Թրթուրը 25 օր շարունակ սնվում է տերևներով, օրվա ընթացքում 4 անգամ։ Այդ ընթացքում թրթուրները 4 անգամ մաշկափոխվում են և անցնում 5 հասակ։ Թրթուրներն ուտում են 20-25 կիլոգրամ կեր։ Կասեք, փաստորեն թրթուրներին կերակրում են 25 օր, առավոտից մինչ 3 օր տերևներով, որից հետո ինչ է տեղի ունենում, երբ նրանք արդեն մեծանում են, դրանից հետո նրանք դադարում են ուտել։ Այո, հասուն թրթուրները դադարում են սնվել և 3 օրվա ընթացքում իրենց շուրջը հյուսում են մետաքսե ամուր պատյան, բոժոր, որի թաղանթը կազմված է 1000-1500 մետր երկարության չընդհատվող մետաքսացելից։ Կյանքի այդ պահին շերամորթի երկարությունը մոտ 8 սանտիմետր է, զանգվածը 4 գրամ, որի մոտ 40%-ը մետաքսագեղձերն են։ Արտադրված մետաքսահյութը բաղկացած է հիմնականում սպիտակուցներից, իսկական մետաքսից և սոսնձանյութից։ Բոժոր հյուսելիս թրթուրը դուրս է մղում մետաքսահյութը և գլխի ճոճական շարժումներով ութանման թելակույտեր դնում կառուցվող բոժոժի պատերին։ Բոժոժահյուսքն ավարտելուց հետո թրթուրը բոժոժում փոխակերպվում է հարսնյակի, իսկ վերջինս 10-րդ օրը թիթեռի։ Թիթեռը սերցինալ ֆերմենտի օգնությամբ լուծում է բոժոժի բևեռապատի սոսնձահյութը, ծակում բոժոժը, դուրս գալիս և զուգավորվում։ Փաստորեն ամեն բան շատ հեշտ է և պարզ։ 1 կիլոգրամ մետաքսաթել ստանալու համար հարկավոր է 5500 բոժոժ։ Սկզբում նրանք դնում են երման ջրի մեջ, որպեսզի թրթուրները ոչնչանան։ Ապա թելի ծայրն ամրացնում են պտտվող կոճիտ և փաթաթում։ Որպեսզի թելը ամուր լինի, մի քանի բոժոժի թել միացնում են իրար, ապա փաթաթում։ Իդեպ, մեզ մոտ կարող ես փորձել թրթուրի օղի։ Գնանք այն կողմ։ Երբ բոժոժները խաշում ենք, բնականաբար թրթուրները սատկում են։ Հենց դրանցից էլ պատրաստված է այս օղին։ Այստեղ Վիետնամում ինչ ասես կմտածեն։ Այս պահին ես երևի թե փորձեմ այս թրթուրի օղին, տեսնեմ ինչ համ ունի։ Can I try? Այո, փորձիր։ Բայց համեղա թե չէ։ Այո, շատ, փորձիր։
վաղ առավոտից Վիետնամում թրթուր է ուղի։ Քաղցր է։ Այո, մի փոքր քաղցր է, բայց բավականին առողջարար։ Լավ։ Սա էլ փորձեցինք, հիմա անցնենք առաջ, տեսնենք ինչ է կատարվում հետո։ Այո, գնանք։ Իսկ արդեն այստեղ մանածագործական հաստոցի վրա թելը վերածվում է մետաքսի, որը հետո նկարազարդվում եւ ներխում։ Գնանք տեսնենք այն կողմում, գնացինք։ Միայն զգուշ։ Դե ինչ, կարծում եմ ամեն բան շատ հետաքրքիր է։ Հետևել ինչպես է պատրաստվում Վիետնամում մետաքսը, ցանկանում եի դեռ վաղուց։ Իդեպ Վիետնամում գտնվելու դեպքում դուք ինքներդ կարող եք այս ամենը տեսնել իրական կյանքում։ Վստահեցնում եմ, տպավորիչ է։ Իսկ այս գործարանում անցկացրած ժամերը դեռ երկար կմնան իմ հուշերում։ Իսկ այն կողմում դու կարող ես տեսնել արդեն պատրաստի մետաքսը։ Ցանկության դեպքում կարող ես գնել այն։ Լավ, ես մոտենամ այն կողմ, հասկանամ ինչ արժի ձեր խանութում մետաքսը։ Ամեն դեպքում շնորհակալ եմ, որ ցույց տվեցիք։ Thank you very much։ Հետաքրքիր է շատ այս ամենը տեսնել։ Ափսոս եղանակի եւ սրտի պատճառով թրթուրներին չտեսանք, դա թող մնա հաջորդ անգամ։ Thank you very much։ Մերսի, շնորհակալ եմ։ Դե ինչպես տեսնում եք, տեսականին շատ մեծ է։ Ցանկացած գույնի, դիզայնի եւ գնի։ Ամեն բան տեսնում եք ինքները։ Այս խանութում կարելի է հրաշալի նվերներ գնել։ Մեր երկրում եւս մետաք շատ են սիրում, այնպես որ Վիետնամում գտնվելու դեպքում չմոռանաք այս սպասված նվերի մասին։ Դե ինչ, այս խանութում մետաքսի 1 մետր արժե մոտավորապես $10, իսկ արդեն այս մեկը արժի $15։ Ինչու՞ է տարբերությունը։ Տարբերությունը գույների, որակի եւ դիզայնի մեջ է։ Տես, այս կողմի մետաքսի վրա նաեւ ձերքի աշխատանք է, իսկ այս կողմում արդեն ոչ։ Ես տեսնում եմ տեսականի շատ-շատ մեծ է, զգեստեր եք պատրաստում, տարբեր պարագաներ, կասեք վիետնամցիները շատ են գնում մետաքս, թե առասարակ այն ինչ պատրաստում է այստեղ հիմնականում ուղարկում եք երկրից դուրս։ Մեր խանութում հիմնականում գնումներ են կատարում զբոսաշրջիկները։ Չնայած որ իմ հայրենակիցները եւս շատ են գնում մետաքս, բայց սա ավելի տուրիստական խանութ է։ Մենք մետաքս շատ ենք արտահանում։ Մեր գործարանը բավականին մեծ է, այնպես որ Վիետնամից դուրս մեր արտադրած մետաքսի պահանջարկը եւս մեծ է։ Լավ, հիմա ցույց կտաք, ուրիշ ինչ եք վաճառում ձեր խանութում։ Իհարկե ցույց կտամ։ Օրինակ այս կողմում մետաքսի շարֆեր են՝ տարբեր չափի, գույնի եւ դիզայնի։ Արժեն $15։ Որոնք արժեն $15։ Այո, ճիշտ ես։ Սրանք լայն կտորներ են, որոնք վաճառում ենք մետրով, նորից տարբեր գույների։ Այստեղ զգեստներ եմ տեսնում։ Այո, մետաքսի զգեստները, ինչպես նաեւ գիշերազգեստները, բավականին հարմար է կրել։ Ու ինչ արժի սա։ Սրանք թանկ են, օրինակ սա արժե $110։ Դե $110 մի քիչ թանկ է, կարծում եմ, բայց դե եթե գնողներ կան, ուրեմն նորմալ է։ Ասենք այս կողմ։ Այստեղ եւս կանանց համար է տեսականին։ Տես ինչ գեղեցիկ է։ Շատ են ձեր խանութում գնորդները։ Այո, իհարկե, յուրաքանչյուր օր մեր խանութ այցելում է մինչև 200 գնորդ։ Այնպես որ շարժը այստեղ շատ մեծ է։ Մետաքսը մեծ պահանջարկ ունի, եւ հետո մեր խանութում տեսականին բավականին մեծ է։ Հասկանալի է։ Դե տեսականին իսկապես մեծ է, այնպես որ մետաքս սիրողները կարող են գտնել այն ամենը, ինչ փնտրում են նրանք այստեղ Վիետնամում։ Thank you very much։ Շնորհակալ եմ, որ ցույց տվեցիք խանութը։ Մաղթում եմ ձեզ հաջողություն եւ շատ-շատ-շատ գնորդներ։ Ձեզ եմ շնորհակալ։ Thank you։ Դե ինչ, ես այս պահին Հանոյում եմ եւ որոշել եմ այցելել տեղի ամենահայտնի տաճարներից մեկը, որը ունի շատ հետաքրքիր պատմություն, բնականաբար կծանոթանամ պատմությանը, սակայն մինչ տաճար ներս մտնել ինձ ասացին, որ այստեղ կան մարդիկ, որոնց ես կարող եմ դիմել եւ նրանց շնորհիվ նամակ ուղարկել իմ մահացած բարեկամների հոգիներին։ Նման բան լսում եմ առաջին անգամ եւ որպեսզի իմ նամակը ճիշտ տեղ հասնի, ես պայմանավորված եմ այստեղի բնակչուհիներից մեկի հետ, որն էլ ինձ հիմա կբացատրի ամեն ինչ, ինչ կապված է տաճարի եւ այս ավանդույթի հետ։
ցավոք մահացած բարեկամներին։ Այո, հիմա հարկավոր է գնալ դեպի տաճար, աղոթել եւ հետո կտեսնես հենց այն վայրը, որտեղ են այս մաղթանքները կվառես։ Լավ, դե ժամանակ չկորցնենք, գնանք տաճար։ Thank you very much, շնորհակալ եմ։ Քեզ եմ շնորհակալ։ Նույնիսկ մի քիչ ծիծաղել եմ, բայց ամեն դեպքում եթե կա այդպիսի բան փորձենք, խոսքերս այդքան է երկար չեն եւ այս նվերը չխառնես այն նամակների հետ, որը պետք է վառես։ Սա դիր Միկո։ It's mine. Ահա։ Այո, գնանք։ Լավ։ Գնացինք։ Շնորհակալ եմ։ Հաջողություն քեզ։ Տեսցուն։ Իսկ բացատրես ինչեր են այստեղ վաճառում, մրգեր, ծաղիկներ, ինչ որ զարդեր, չեմ հասկանում նույնիսկ ինչեր են։ Ինչեր են սրանք։ Սրանք ծաղիկներ են, որոնք դու կարող ես գնել եւ ներսում վառել։ Բնականաբար դրանք ուղարկելով հոգեվոր աշխարհ, քո ծանոթ մահացած կանանցից մեկին։ Մարդիկ վառում են ամեն ինչ՝ մեքենա, տուն, ծաղիկներ։ Ամեն բան կախված է նրանից, թե ինչ է սիրել քո բարեկամ այս կյանքում։ Ընտրությունը մեծ է։ Իսկ ասես, սրանք ինչեր են, տեսնում եմ գումարներ եմ, վստահ եմ արեստական եմ, որտեղ եթե իրական գումարներ լինեն, ես այստեղ չէի թողի սրանք, ասես, ինչ է սա։ Սա արեստական թղթադրամն է, որը եւս վառում են։ Մարդիկ հավատում են, ինչքան շատ վառես, այդքան լավ։ Այնպես որ վառում են միլիոնավոր դոլարներ։ Իդեպ դրանք պատրաստվում են այստեղի գյուղերից մեկում։ Եթե ժամանակ ունենաք, կարող եք նկարահանել ամենը։ Welcome to Vietnam. Այո, մի զարմացեք։ Այստեղ հավատում են, որ այլ աշխարհում հանգուցյալները եւս ունեն տարբեր ապրանքների կարիքներ։ Այն ապրանքների, որոնք նրանք օգտագործում էին այս կյանքում։ Հենց դրա համար էլ վիետնամացիք հաճախ վառում են թղթից պատրաստված տներ, մեքենաներ, հագուստ եւ գումար։ Նրանք հավատում են, որ այս դեպքում դրանք արագ կհասնեն այն աշխարհ, իրենց մահացած բարեկամներին, որոնք էլ անհամբերությամբ սպասում են այդ ամենին։ Սա շատ հայտնի վայր է այստեղ Հանոյում։ Քո նամակը վառելու համար հարկավոր է ներս մտնել։ Okay, գնանք ներս։ Իդեպ գիտեք ինչն է հետաքրքիր, որ ինչ որ վառես, այդ ամենը ավելի շուտ է հասնում քո մահացած բարեկամների հոգիներին։ Ինձ ասացին, այստեղ հասել է արդեն այդ ամենը նրան, որ վառում են հեռախոսներ, մեքենաներ, որպեսզի այդ իրերը, մեքենաները, հեռախոսները, մի խոսքով այն ամեն ինչ իրենք ցանկանում են ուղարկել մահացած բարեկամներին, շատ արագ տեղ հասնի, որովհետև եթե դու չես վառում, այդ ամենը նրանց չի հասնում։ Ցավոք սրտի ներսում թույլ չտվեցին նկարանելու այն ամեն ինչ տեղ ունեցավ։ Ինչ ենք անում հիմա, ասես, արդեն ժամանակն է այս ամենը վառելու, բայց դրանից առաջ ես տեղյակ եմ, որ պետք է թույլտվություն խնդրել, ասես, որ կողմ է պետք գնալ։ Այո, պետք է այն կողմում աղոթքի միջոցով թույլտվություն ստանալ եւ հետո վառել։ Հարկավոր է աղոթել եւ տեղեկացնել մահացած բարեկամին, որ մենք նրան որևէ ապրանք կամ նամակ ենք ուղարկում։ Դե ես էլ հենց հիմա կաղոթեմ։ Ճիշտ է, այս ամենը նույնիսկ ծիծաղելի է եւ ոչ նորմալ ինձ համար, բայց միևնույն է, այստեղ շատ հավատում են նման արարքի ճշմարտությանը։ Իսկ ես էլ գտնվելով Վիետնամում ակամայից դառնում եմ վիետնամացի եւ սկսում հավատալ այն ամենին, ինչ այստեղ կատարվում է։ Մենք արդեն տեղում ենք։ Դե այստեղից էլ արդեն նամակ ուղարկում եմ այնտեղ վերև։ Անպայման հարկավոր է հավատալ այս ամենին, դա շատ կարևոր է։ Իդեպ, ծրարը եւս կարող ես վառել։ Իսկ դու իրականում այս ամենին հավատում ես։ Եթե անկեղծ, ոչ այդքան, բայց շատերն են հավատում, դա նրանց իրավունքն է։ Դե ինչ, շնորհակալ եմ քեզ, իսկապես հետաքրքիր էր, նման բան չէի լսել եւ այս ամենի մասին չէի լսել նույնիսկ երբ պետք է ժամանեի այստեղ Վիետնամ։ Հրաշալի պատմություններ, ամեն դեպքում հետաքրքիր ադապտ, որն էլ ներկայացրեցինք մեր հեռուստադիտողներին։ Thank you very much։ Քեզ եմ շնորհակալ։ Շնորհակալ եմ։ Աշխարհի ամենագեղեցիկ վայրում աշխարհի ամենալավ սուրճը՝ Rio Grande։ Rio Grande, այս սուրճը շատ բան գիտի ձեր մասին։ Այս այսպես երում է կյանքը այստեղ Վիետնամի մայրաքաղաք Հանոյում, սակայն ինձ մոտ օրը չի ավարտվում այս ժամին, որովհետև ես պատրաստում եմ վայելել իրենց իսկ ազգային երաժշտությունը եւ այս պահին շտապում եմ այն վայր, որտեղ էլ կունենամ այդ հնարավորությունը։
Վիետնամական ազգային երաժշտությունը բավականին երկար պատմություն ունի։ Դեռ հին ժամանակներից վիետնամացիք պաշտում են իրենց երաժշտական մշակույթը։ Այս ազգը օգտագործում է երաժշտությունը արտահայտելու համար իրենց զգացմունքները, ոգեշնչումները, ինչպես նաև հենց երաժշտության միջոցով էլ նրանք իրենց երեխաների մեջ սերմում լինել հայրենասեր, բարի և սիրել դիմացինին։ Վիետնամի երաժշտական գործիքները բազմազան են։ 4000 տարվա պատմության ընթացքում այստեղ ստեղծել են 100-ից ավել երաժշտական գործիքներ։ Դրանց մեծ մասը նախատեսված չէ բարձր հնչողության համար։ Եվ ահա այսօր ունեմ առիթ վայելելու կամերային երաժշտության եզակի ժանրը, որի արմատները թվագրվում են դեռ 10-րդ դարից։ Հենց շնորհակալ եմ ձեզ, մերսի, հրաշալի կատարում վայլեցինք և ուզում եմ ուշադրություն դարձնել շատ բարդ կատարում, որը վայլեցինք այստեղ Հանոյում։ Նախ առաջի հարցը, որ ուզում եմ ուղել ձեզ, կասեք ինչ երաժշտություն էի հենց նոր վայելում։ Սա կամերային երաժշտություն է։ Երաժշտության այս տեսակը կատարում են միայն կանայք։ Դեռ հին ժամանակներում հենց այս երաժշտական ժանրով, որն անվանվում է մեր լեզվով կաչու, երգչուհիները զվարճացնում էին հարուստ վիետնամացիներին ճաշկերույթների ժամանակ։ Գիտեք, ես ինքս լինելով զբոսաշրջիկ, ցավոք սրտի այդքան էլ ծանոթ չեմ վիետնամական երաժշտությանը, բայց այսպիսի մի հարց եմ ուզում տալ, լինելով տարբեր ասիական երկրներում և լսելով տարբեր երաժշտություններ, ինձ մոտ տպավորություն է, որ դրանք շատ նման են իրար, ինձ հետաքրքիր է, ինչ է կարծում, ինչով է վիետնամական երաժշտությունը տարբերվում ասիական մյուս երկրների երաժշտությունից։ Ինչպես մեր խոհանոցը տարբերվում է ասիական բոլոր երկրների խոհանոցներից, այնպես էլ մեր երաժշտությունը։ Ոչ մի ասիական երկրում նման ժանրի երգ այդքան արագ ձեր սրտին չի հասնի, ինչպես մերը։ Չնայած որ դու լեզուն չես հասկանում, բայց միանգամից երգը լսելուց րոպեներ անց կհասկանաս, թե ինչ է քեզ ուզում հասցնել երգի կատարողը։ Սա բարի, խոսքը տեղ հասցնող երաժշտություն է, որը շատերին է դուր գալիս։ Իդեպ այսօր կառավարության կողմից կաչան գովազդվում է որպես երկրի ազգային հարստություն։ 2009 թվականին ՅՈՒՆԵՍԿՕ-ն պաշտոնապես ճանաչել է կաչան որպես մարդկության ոչ նյութական մշակութային ժառանգություն։ Այս վայրում զբոսաշրջիկները հնարավորություն ունեն վայելելու այս երաժշտությունը։ Այցելուները նստում են այս լուսավորված դալիճում և լսում կատարումները։ Իսկ ասեք, այս գեղեցիկ կատարումը, որ վայելեցինք, ինչի մասին էր։ Այս երգի խոսքերը փիլիսոփայությանն էին վերաբերում։ Այս կատարումը կարծես ուսմունք լինի տիեզերքի առաջացման և կառուցվածքի մասին։ Բայց կաչու ոճի երգերում շոշափվում են նաև ռոմանտիկ և լիրիկական թեմաներ։ Եթե ձեր ժամանակը սուղ չէ, ապա կարող եք նկարահանումից հետո մնալ մեզ մոտ և լսել մի շարք ստեղծագործություններ նաև սիրո մասին։ Լավ, և վերջում ուզում եմ նշել, քանի որ հայ հեռուստադիտողներից շատերը միգուցե Վիետնամում, այստեղ Հանոյում գտնվելու դեպքում ցանկանան գալ հենց այստեղ, այս վայր, որ որպեսի վայլեն ձեր երաժշտությունը, կասեք ամեն երեկո է այստեղ խնչում այս կատարումները, թե ոչ։ Ոչ, երաժշտության այս ոճը մեր այցելուները կարող են վայելել շաբաթվա 3 օրերի, չորեքշաբթի, ուրբաթ և կիրակի, երեկոյան 20:00-ից, իսկ մուտքի տոմսն արժե ընդամենը $10։ Դեն շնորհակալ եմ ձեզ, հրաշալի էր նման կատարումներ վայելել այստեղ, եւս մեկ անգամ շնորհակալություն, ես խոստանում եմ հաջորդ անգամ Հանոյում գտնվելու դեպքում անպայման կայցելեմ եւ եւս մեկ անգամ կվայելեմ ձեր երաժշտությունը։ Thank you very much. Thank you. Ձեզ ենք շնորհակալ։ Հուսամ այս ծրագրից հետո ձեր երկրից շատ հյուրեր կունենանք մեր ակումբում, քանի որ մեր ներկայացվող երաժշտությունը շատ գեղեցիկ է ու հաճելի։ Ուստի հուսով եմ, այն ձեզ շատ դուր եկավ, այնպես որ եւս մեկ անգամ շնորհակալ եմ եւ չմոռանաք, նորից հանդիպելու ենք այստեղ։ Ահա, պայմանավորվեցինք։ Շնորհակալ եմ եւս մեկ անգամ, stay soon. Դե ինչ, ահա եւ ավարտվեց իմ ճանապարհորդությունը Վիետնամում։ Այս օրերի ընթացքում փորձեցի ինձ եւ ձեզ համար բացահայտել այստեղի հետաքրքիր վայրերը։ Ծանոթացա Վիետնամի ավանդույթներին, խոհանոցին, տաճարներին, տեղի բնակիչներին, միստ ու կացին։ Սա գրավիչ եւ հազարամյա պատմություն ունեցող հնագույն մի երկիր է, մշակույթային եւ տեսարժան վայրերով, հարուստ եւ բազմազան բնությամբ եւ բարի մարդկանցով։ Եթե ինձ հարցնեք, կվերադառնամ արդյոք նորից այս երկիր, պատասխանը միանշանակ կլինի այո։ Կկարոտեմ օրերը, որոնք անցկացրեցի այստեղ, Վիետնամում։ Յուրաքանչյուր ժամ բացահայտում էի հետաքրքիր վայրեր եւ սովորույթներ։
Դե ինչ, այսքանով ավարտվեց իմ ճանապարհորդությունը այստեղ Վիետնամում, կարծում եմ կարոտելու եմ այս երկիրը, ցանկությունս մեծ է վերադառնալու, եթե լինի հնարավորություն եւս մեկ անգամ կայցելեմ Վիետնամի ոչ միայն մայրաքաղաքը, այլ նաեւ մի շարք այլ քաղաքներ։ Շնորհակալ եմ այս քաղաքին նման տպավորությունների եւ նման օպեների համար։ Իզե շտապեմ դեպի հաջորդ երկիր, որտեղ ինձ սպասում են եւս ցանակնկալներ եւ հետաքրքիր վայրեր։ Իսկ ես եւ տնից հեռու ծրագրի անձնակազմը շտապում ենք այցելել այլ երկիր։ Վիետնամում անցկացրած ծանրաբեռնված եւ ծանր օրերից հետո հարկավոր է հանգստանալ։ Եվ հենց այդ պատճառով մենք մեկնում ենք իրական դրախտ, մի վայր, որտեղ երազում եք կյանքում գոնե մեկ անգամ հայտնվել յուրաքանչյուր զբոսաշրջիկ։ Եվ այսպես հաջորդ ծրագրից մենք սկսում ենք նոր եթերաշրջան։ Մեզ են սպասում մալդիվյան կղզիները։ Այստեղ ես կտեսնեմ մայրաքաղաք Մալեն եւ կտեղավորվեմ ամենաթանկ կղզիներից մեկում։ Ogawa Shekala Lord.